ուսանողության ուսանողական կազմակերպության փոխնախագահ Նանե Կարապետյանի։ Նանե, իմն է մի փոդքասթը փաստորեն այսօր բարողներին վերել է դատարան, ինչ դիրքորոշում ունեք։ Տեսեք, ներկա իշխանության որոշակի ներկայացուցիչները այն համոզման էին, որ եթե Նարեկին ու Վազգենին ձերբակալեն, նրանք այլևս իմ նեմնիմի հաղորդումը չեն վարելու, եւ այդ պոդկաստը ուղղակիորեն գոյություն ունենալ չի կարող առանց նրա, սակայն մենք ունեցանք հակառակը, մենք ունեցանք մի իրավիճակ, երբ որ նրանց բացակայության ընթացքում նրանց գործընկերները շարունակում էին վարել այդ հաղորդումը, եւ իմ նեմնիմի հաղորդումը էլ ավելի մեծ թափ ստացավ հենց նրանց ձերբակալությունից հետո, քանս նրանց ազատության լինելու ժամանակ։ Եւ ներկա այս այսօրվա դատական նիստի ընթացքում քննվում էր այն հանգամանքը, արդյոք նրանք կարող են հետագայում վարել այդ հաղորդումը, եւ հիմնականում այն արգելքն է դրված, որ նրանք չեն կարող վարել այդ հաղորդումը եւ նմանատիպ հաղորդում, սակայն նույնիսկ մեղադրող կողմը չգիտի, թե ինչ է նշանակում նմանատիպ հաղորդում, այսինքն չկա որևիցե հստակ չափորոշիչ, որպեսզի դրանով նրանք առաջնորդվեն, եւ ներկայումս արդեն Վազգեն ներքիչ առաջ խոսեց, որ նրանք շարունակելու են այլ հաղորդումների ձևաչափով իրենց խոսքը արտահայտել, եւ այս խոսքի ազատության արգելքը նրանց վրա չի կարող, այսպես ասած, շատ վատ բացասական ազդեցություն թողնել։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ 160 դեպի հարցերի հետևողներ այսքանով ավարտել։